հայաստանի մասնագիտական ակադեմիայի իրականացրել է ամսական ուսումնասիրություն հայաստանի հանրապետության դեղորձական գործունեության իրականացնող տնտեսվարող սուբյեկտների մարածապատում եւ արդյունքում պարզվել է որ լայն սպառում ունեցող 54 անուն դեղերի գները 16 թվականի մարտ ամսին 15 թվականի դեկտեմբերի համաձայն նվազել են միջին հաշվով 1.4%-ով ընդ որում դրանից 47 անվանում դեղերի միջին շուկայական գները նվազել են շուրջ 4%-ով իսկ յոթի գները բարձրացել են շուրջ 3%-ով արտիցոկնելով ցանկանում եմ նաև տեղեկացնել որ ազգային ժողովում առաջին ընթերցում անցած դեղերի մասին նոր օրենքի եւ դրա ընդունման պայմանավորված մի շարք այլ օրենքների նախագծերի վերաբերյալ պատգամավորների ազգային ժողովի ինստիտուտը չեցված շուրջ 40 հարցերի բացի ստացվել են թվով 44 վիրավոր առաջարկություններ որոնց մի զգալի մասը ընդունվել է եւ նախագծում կատարվել են համապատասխան փոփոխություններ մի դեղի շրջանառության ողջ շրջան սկսած ստեղծելուց դեղի պահեստավորումից տեղափոխումից մինչեւ սպառողին հասնելը ինչպես նաեւ դեղի գների կարգավորման միջոցով կապահովի փոխածուցող դեղի գների կանխատեսելությունը դերակոնսելի ներդրման դրվազի ինքնաբուժության եւ դրա բացասական հետևանքները ինքնաբուժությունը եւ դրա բացասական հետևանքները զուգահեռ ներմուծվում ըստ ամի դերերի գների նվազումը